Իրավունք թերթից է հայտնել, հայտնի է, որ պարետիվ նոր որոշման համաձայն Հայաստանի Հանրապետության տարածքում ազատ տեղաշարժի և տնտեսական գործունեության տեսակների ժամանակավոր սահմանափակումների ցանկում փոփոխություններ են տեղի ունեցել, օրինակ հանվել են միջմարզային տեղաշարժի սահմանափակումները և անցակետերը, սակայն հայտնի չէ, թե այն քաղաքացիները, որոնք մնակվում են մարզերում, սակայն աշխատում են մայրաքաղաքում, ինչպես պետք է հաջողեն աշխատանքի այն դեպքում, երբ քաղաքային և միջմարզային տրանսպորտը չի աշխատում, հարկելի լրագրող, ինչպես գիտեք, նախատեսված է, որ գործատունը ինքը պետք է հոգա աշխատակիցների տեղափոխումը։ Երկրորդ հարցը այն մասին է, թե այն քաղաքացիները, որոնք փետրվար, մարտ, ապրիլ ամիսներին 10,000 դրամից ավել հոսանք են ծախսել, ինչ պետք է անեն և բնական գազ չունեն։ Եվ չեն սպառում, այս հարցը մեզ տրվել է նաև պարոն Սիմոնյանի ասուլիսի օրը և խնդրել էինք, որ հարցն ուղեք պատասխանատուներին, երբ նման օրակարգ կլինի, այսօր մեր թեման փոքրմիջին ձեռներեցության աջակցման ծրագիրն է հիմնականում։ Տիկին Մարկարյան, օրեր առաջ տեղեկություններ հրապարակվեցին, որ Երևան Սիթին իր աշխատակիցների նամակները ուղարկել, պահանջելով վերադարձնել այն գումարները, որոնք նրանք ստացել են պետության կողմից ընդունված միջոցառումներից մեկի շրջանակում։ Ով պետք է ստուգի այս ու նմանատիպ տեղեկություններն արդյոք ստուգվել են, եթե նման բան կա, չի կարելի բացառել, որ դա եզակի դեպքերից չէ, բացի դրանից, ով պետք է հետևի և ով է հետևում արդյոք գործատուները հոգան աշխատողների տեղափոխման ծախսերը, որոնք նրանց աշխատավարձի մի մասը չծախսեն տաքսիների վրա, երբ թե արդեն պատասխանեցինք, որ գործատունայով ինքը պետք է հոգա, կարծում ենք աշխատանքային հարաբերությունների հարցերով կարող են դիմել աշխատանքի և առողջապահության տեսչական մարմին, և եթե որևէ հարց կա, որը իրավապահ մարմինների տիրույթում է, կարծում ենք, որ ճիշտ կլինի դիմել իրավապահ մարմիններին, ճիշտ ասած նման ահազանգեր մենք դեռ չենք ստացել, որ այս կամ այն գործիքը ոչ նպատակային է ծախսվել, եթե կան նման ահազանգեր խնդրում ենք տեղեկացնել մեզ։